Աստվածաշնչում տեղեր կա, որ մենք բնավ չենք կարող հասկանալ, եթե խաչություն չունենանք, Հիսուսի խաչը ընդունել։ Շատ հետաքրքիր տեղեր են։ Օրինակ, ինչ էին հասկանում, երբ որ երգում էին երկրորդ սաղմոսը։ Երկրորդ սաղմոսի մեջ ասում է. Ես օծեցի իմ թագավորս իմ Սուրբ լեռան Սիոնի վրա։ Դու իմ որդին ես, ես այսօր քեզ ծնեցի։ Որդուն համբուրեք, որպեսզի չբարկանա և ճանապարհի մեջ չկորսվեք։ Մենք եթե մեր մտքի ամբողջ շարժը շարժենք, տակն ու վրա անենք, չենք կարող հասկանալ, թե ինչ է գրած։ Այսօր մենք կաշխատենք մի քանի աստվածաշնչում խրթին բաներ իրար հետ պարզել, որովհետև այսօր խաչի մեծ տոնն է, որը անվանում են խաչվերաց։ Խաչվերացում երկու հիմնական նյութ են հիշում, առաջինը Հակոբոս Տիարն եղբայրը բարձրացրել է խաչը, ձեռքով սարկած խաչ, և խաչի քո երկիր պագում ենք մենք ասելով այդպես դրել ենք։ Ասենք, թե խաչը խես երկրպագում, պագում, այսօր կաշխատենք այս հարցը հստակեցնել մեր սրտի ու հոգիների մեջ։ Բայց այս տոնը մեծ տոն է դարձել նաև, երբ որ թագավորը Կոստանդիանոսի, ասում են Կոստանդնապոլսի թագավորը, որոշեց, որպեսի գերի ընկած խաչը պարսիկների հետ բերի։ Այս հետ բերելուց հայկական զորքերն էլ մի գունդ էլ է կրվում, ուղղակի ջարդում են պարսիկներին և խաչը բերում են։ Բերելուց այդ խաչը դնում են Եղեգնաձորի Սուրբ Խաչ եկեղեցու տեղը։ Մենք անցյալ, թե նախանցյալ տարիներ ուխտի, որ գնացինք, մեր գլուխներն էլ դրեցինք այդտեղ, այդ խաչի կանգնած տեղը։ Եվ մի փոքր կտոր դնում են այդտեղ։ Հետո մի այդ փոքր կտորից մի մասը վերցնում են, բերում են դնում Ապարանի Սուրբ Խաչ հայտնի եկեղեցում, որի այդ երկու եկեղեցին են, որ այսօր մեր ժամանակակից Հայաստանում այդպես մեծ խաչի տոնը տոնում են։ Սրանք պատմական ավանդություններ են, բայց ինչ էր ասում Հիսուսը խաչի մասին։ Մի օր դպիրների մեջ վեճ էր գնացել։ Որ հիշում եք այդ տեղը, մարդիկ վիճում են, ասում են, որն ա մեծ, ոսկին ա մեծ, թե տաճարը։ Եթե չեք հիշում, հիշեմ։ Եվ ես մարդիկ վիճում են, քանի որ ոսկին տարել են տաճար, սրբացել էր, ասում են, ոսկին մեծ ա։ Հիսուսն ասում էր, դուք անմիտ մարդիկ եք, տաճարն ա մեծ, որ սրբացնում է իր մեջ ոսկին, հիշում եք։ Եվ մարդիկ շատ էին վիճում, որ նա մեծ, զոհասեղանը, թե զոհը։ Մարդիկ իրենց մեղքերը խոստովանելու, ներում ստանալու համար ոչխար աղավնիի երկու ձակ կամ չգիտեմ ինչ զոհեր էին վերցնում, բերում էին դնում զոհասեղանի վրա, հա։ Եվ այդ զոհասեղանը այրում էր, և այսպես մեղքերի թողոցում են ստանում։ Եվ Հիսուսը շատ պարզ հարց էր տալիս մարդկանց, ասում էր, ձեր կարծիքով որն ա մեծ, որն ա մեծ, զոհասեղանը, թե զոհը, որն ա մեծ։ Ինչի ա զոհասեղանը մեծ, որովհետև զոհասեղանը սրբացնում ա իր վրա դրած զոհը։ Հիմա եկեք դառնանք Քրիստոսի խաչին։ Ինչ եղավ, 2000 տարի առաջ մոտավորապես, Աստված, որ մարմնով հայտնվել էր, բարձրացավ խաչը ու խաչի վրա իր արյունը թափեց։ Մենք Աստված գիտենք մի բան, որ Հիսուսի այդ արյունը հաստատ թափվել է նաև խաչի վրա։ Այսքանը սաղս գիտենք։ Եթե չգիտեք, մենք պետք է հիշենք, որտեղից են Հիսուսի խաչը, ձեռքերի, ափերի մեջից և ոտքերից, չէ՞, ուրեմն հաստատ արյունը թափվել է։ Հիմա, 2000 տարի առաջ,
Ես երրորդ մասում ապրող Երևանում ապրող մի հատ տղա Համլետ անունով, ահոտ քանում ասում է Հիսուս ջան, այն քո արյունով մի կաթիլ կաթացրու սրտիս մեջ ու բոլոր մեղքերս ների, հա? Մաքրի, չէ՞։ Ու դուք հավատում եք, որ այդ կատարվում է, ճիշտ է։ Տեսեք ինչքան է սրտացել Հիսուսի խաչապայտը։ Հիմա հիշենք, որ խաչապայտը ինքնին զոհասեղան էր, որի վրա Քրիստոս պատարակվեց, ճիշտ է։ Հիմա ես ձեզ հարց եմ տալի, որն է մեծ, զոհասեղանը թե զոհը։ Իհարկե զոհասեղանը, ասել Հիսուս։ Դուք ինձ ուրիշ բան եք ուզում համոզեք։ Ուրեմն, Քրիստոսի խաչը, որ սրբվել է Քրիստոսի արյունով, ավելի մեծ է, քան զոհը, չէ՞։ Բայց Քրիստոսից մեծ ոչ կարա մի բան լինի։ Չկա։ Ուրեմն հայ եկեղեցու ընկալումով, գաղափարով, Քրիստոսի խաչը և Քրիստոսը նույնն են, հարկավ։ Շատ կարևոր բան է։ Հիմա տեսեք հաջորդ քայլը։ Ուրեմն ես ուզում եմ որդուն համբուրեմ։ Ուրեմն եթե ես այսօր քանի հոգի են գնաց եկեղեցի ձեր բարձացնեմ։ Օ, ահագին լավ է, փակ դիրեջ։ Ուրեմն երբ որ մենք գնում ենք եկեղեցի, պաչում ենք դուռը, ու մենք պաչում Հիսուսին։ Չէ, ալնի չլնի դուռը, արա հասարակ դուռը լնի, կարող է դուռը գողացել են, կողքն են։ Շատ կարևոր բան է։ Ուրեմն, երբ համբուրում ենք որևէ խաչ, որ եկեղեցին օծե դրել անդեր, կլնի ավետարանի վրա այդ խաչը, խաչ, կանայդը, պաչում ենք, մենք համբուրում ենք Հիսուսին։ Որդուն համբուրեք, որպեսի չկորչեք։ Շատ նուրբ տեղա։ Հիմա հաջորդ քայլը անենք։ Ուրեմն դուք գիտեք, որ Քրիստոսը տարօրինակ մարդ էր, և մարդ էր, կատարյալ մարդ էր, բայց շատ ուրիշ էր, Աստված էր մարմնով հայտնված, չէ՞։ Ինքը ունի աշակերտներ, իր մասին 4 գիրք է գրված տարբեր մարդկանց կողմից, այս գրքերից ոչ մի տեղ չի գրած, որ 500 աշակերտ ունի։ Մենակ մի քանի տեղ գրված է, որ ուներ նաև 72 աշակերտներ, հիշում ենք, որոնց զույգ-զույգ գրկեց ավետարանը քարոզելու։ Ես էլ ենք հիշում։ Ուրեմն, բայց անցնում է տարիներ, Պողոս առաքելը տեսնում է Աստծո փառքը։ Ինքը դուրս էր եկել, ասում էր, ես քրիստոնյաներին պետք է ոչնչացնեմ։ Աստվածաշնչում մի տեղ կա գրած, ասում է, ինձ ծառայություն չանող ազգը ու թագավորությունը պետք է կործանեմ։ Օրինակ այսօր գիտնականները, չեմ ասեղյակ եք թե չէ, մոտ 37-40 ասպեկտով տեսանկյունով քննում են, ես ոնց սովետը վարի գնաց։ Սովետական ժողովուրդն են, ասում է, երևի մա Գարբաչովը շպիոն էր, ում շպիոնն էր այ մարդ, երեխա վախտվանից, մանկապարտեզից բարձացրել հասցրել էին Կենտկոմի քարտուղար։ Ուրեմն, այդ ժողովուրդը, այդ պետությունը Աստծուն չէր ծառայում, Աստված խփեց ու ոչնչացրեց, որպեսի մենք այսօր դաս քաղենք սրանից, այն թագավորությունը, այն կառավարությունը, որ Աստծո կամքին հակառակ է, Աստված փչացնելու է ու ոչնչացնելու։ Եվ ես փառքը լավ փառք է, բայց մենք էլ հետը պետք է ոչնչանանք, եթե չապաշխարենք։ Մենք այս բաները շատ մեր մտքի մեջ պիտի կենտրոնացնենք։ Ուրեմն, շատ հետաքրքիր է, որ այս մարդը, երբ որ դարձյալ եկավ Սուրբ Պողոս անունը կրեց, այս մարդը մի հետաքրքիր բան է ասում։ Ասում է, ես պարծենում եմ Հիսուս Քրիստոսի խաչով։
Mi ծանոթուն էին ծուզում էր համոզել, որ Պողոսը չի կարացե ասի Քրիստոսով ասելա խաչով։ Ասեցի, ախպեր զգուշ մնա, վաղը գնալես Պողոսին ես հանդիպելու, շատ վատ վիճակի մեջ կլնես, եթե հանդիպես իհարկե։ Այսինքն, իսկապես ինքը պարտեցել է Քրիստոսի խաչով։ Եթե մենք գնանք ասենք, Պողոս ջան, մեր մեծ ախպեր Պողոս, չգիտեմ, թողա տենց մեծ ախպերը լասենք հլտես, բայց հարցնենք ինչի համար, ինքը բացատրում է, որտեղ Քրիստոսի խաչը աշխարի մեծագույն գործիքն է վիրահատական, տեսեք ինչ ասում, որովհետև Քրիստոսի խաչով ես աշխարի համար մեռած եմ, աշխարն էլ իմ համար, այս բանը կոչվում է հավատք, որ սիրով գործատրվում։ Ուրեմն ես շատ էի ուզում ես Սաղմոսի, երկրորդ Սաղմոսի մեկնությունը կարդա, մի օր մի տեղ չեմ կարդացի, ամոթից, ասես դե գիտեք ստե ինչա գրած, ես չգիտեի, մարդը չի էլ ասում ստե ինչա գրած, ինքը մտածում է, թե որ մի քիչ մենք խելք ունենք, պետք է հասկանանք ստե ինչա գրած, որդուն համբուրեք։ Իրանց համար այնքան պարզ է եղել, բայց մեր մոտ, մեր սրտի մեջ, մեր մտքի մեջ, այնքան է նստած ռացիոնալիզմը, այնքան քիչ տեղ ենք տալի մեր կյանքին հավատքին, մեր մտածողությունը այնքան հեռու է մեր վարքից, որ մենք չենք կարողանում ավետարանը կարդանք ու ասենք, հասկացանք, չէ՞ Սաղաս, էսի պետք չի բացատրենք, դրա համար մենք ստիպված բացատրում ենք աստվածային ճշմարտությունները։ Հաջորդը ես կուզեի մի հետաքրքիր բան ձեզ ասել, օրինակ, Քրիստոսը հազարավոր տարիներ առաջ մահացել է, ես այսօր մեղայմ գալի, նրա արյունը սրտում է ինձ ամեն մեկից, ոնց, ուրեմն մենք հավատում ենք Քրիստոսի կատարած գործի ներգործական զորությանը։ Իշպետ մենք Հիսուսի ծննդյան մասին այդ բանը պատմեցինք իրար հետ։ Հիսուսը ծնվել է 2011 տարի առաջ Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, ճիշտ է, այն հա ծնվել է, չենք ծնվել, որովհետև դա ներգործական զորություն ունի, եթե ես այսօր Քրիստոսին անկեղծ հավատամ, Քրիստոսը իմ սրտից մութ քարայրի մեջ է կարող է ծնվել և լույս տալ, սա կոչվում է կերունական դեպքերի տնորենության ներգործական զորություն։ Ուրեմն երբ որ ես հավատում եմ Քրիստոս մեռավ ու հարություն առավ, այո, եւ ես Քրիստոսի մահվան կերպարանքը իմ վրա եմ առնում, ավտոմատորեն ինքնաբերաբար իմ մեջ առաջանում է Քրիստոսի հարության զորությունը։ Այսօր հայերը միատ լավ բառ ունեն, ասում են դրա դեմը խաղ չկա, չէ, եթե ես կարողանամ ներգրավվեմ այդ զորության մեջ, ոտ կարա դրա դեմը խաղա, այդ Հռիփսիմեն, Կայանյանց այդ դասերը, որոնք երկու մաս էին բաժանվում, մի մասը դաստիրակներ էին, մի մասը դաստիրակողներ, սրանք բոլորը նահատակության հանձն առան, և սրանք հավատում էին, որ այդ իրանց թափված արյունը աննպատակ չլինելու, Աստված դրա սերմերից մարդիկը հանելու։ Այսօր խեն հազարավոր քարոզիչներ գնում մի երկիր և 100-200 մարդի են դարձի բերում, որտև Քրիստոսի մահան զորությունը իրանց վրա չեն առե, որպեսի հարության զորությունը հայտնվի։ Այմա, եթե պատմությունը մի քիչ թեթև պատմենք, ինչը, մի քանի կույս է, վազել են, եկել են Երևան, Հայաստան, այս Էջմիածնի կողմերը, մի քանի քարոզ են արել, սրանց բռնել սպանել են, փորերը, աղիքները հանել, տեղեկար են կծել, գլուխները կտրել են, հետո հայերը դարձել եկել։ Այս ամեն բաները դատարկ պատմություն են, երբ որ այդ Քրիստոսի հավատքը չկա մեջտեղը։ Դրեք այդ Քրիստոսի հավատքը, սրանք հավատում էին, որ իրանց դեմը խաղ չկա, իրանց մեջ անսպառ զորություն կա, մեռելները հարություն տվող զորությունը։ Հիմա հաջորդ բանը,
Ուրեմն Քրիստոսի խաչը, երբ որ ես այդ խաչին հավատում եմ կամ Քրիստոսի զոհաբերությանը, մահվանը եւ հարությանը հավատում եմ, այդ ներգործուն զորությունը հայտնվում է իմ մեջ եւ ես ստանում եմ մեր քերի թողություն։ Ամեն մեղք, որ մարդը գործում է Աստծո դեմը, եւ ամեն մեղքի համար մենք ում պետք է մեղական Աստծո։ Ճիշտ է? Այո։ Ուրեմն, երբ որ մենք անկեղծ սրտով մեղայք գալի, այդ ներգործական զորության ազդեցությունը նաե որ Քրիստոսի արյունը սրբում է մեզ ամեն մեղքից։ Մենք սրան հավատում ենք։ Այս հավատքը շատ կարևոր մի հատ բան է։ Ես սա բերում եմ այս հաջորդ քայլին, որ Քրիստոսի խաչը մի գործնեությունը, մի, չեմ ուզում ասեմ անձ, որտեղ անձը Քրիստոսն է, որտեղ ես կարող եմ նվիրաբերվել։ Երբ որ Սուրբ Պողոսը քրիստոնյաներին ծանոթացնում էր եկեղեցական գործառնույթների հետ, ծանոթացնում էր հրեաների դարձի, հեթանոսների մուտքի հետ, թե ինչքան մեծ թվով հեթանոսներ մտնում են Քրիստոսի փառքը, երբ որ ծանոթացնում էր, թե ինչ մարդ կա մեր մեջ, մեր ներքին մարդը, ինչպես է նա ուզում լավ բաներ անել, բայց երբ որ անում է, տեսնում է վատ բաներ անում, երբ որ այս պատկերը նկարագրում է, մենք տեսնում ենք, որ ինչ որ Պողոսի մեջ էր կատարվում, կատարվում է նաև մեր մեջ։ Մենք էլ շատ անգամ ուզել ենք մի լավ բան անենք, չենք կարողացել, չարը, որ չենք ուզել, մեր մեջ ներգործել է եւ այդ բաներն ենք արել։ Ուրեմն մեր մեջ ներգործող մի օրինաչափություն ենք գտել, մեղքի ներգործուն զորությունը։ Եվ ահա տեսեք, ուզում եմ կարդալ, թե Պողոսը ինչ էր մեզ ասում։ Արտաղաչում եմ ձեզ, եղբայրներ, Աստծո ողորմությունը, որ ձեր մարմինները ընծայեք կենդանի զոհ, Սուրբ Աստծուն հաճելի, որ է ձեր պարնավոր պաշտոնը, եւ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, ապա ձեր մտքի նորոգությունով նորեկվեք, որպեսզի քննեք, թե ինչ է Աստծո կամքը, որը բարի է, հաճելի ու կատարյալ։ Հիմա ես թարգմանենք այսօրվա տոնի էությունով։ Դուրս է գալի, որ երբ որ ես ուզում եմ այս բանը նվիրումը անեմ, Աստված զոհասեղան ունի, խաչը, եվ այդ զոհասեղանին ես կարամ նվիրվեմ, եվ ես այդ ժամանակ կնվիրվեմ Քրիստոսին, եվ իմ մարմինը ողջակեզի նման կատարյալ եւ ամբողջական զոհ կլինի Քրիստոսին։ Հետաքրքիր է, որ Քրիստոսը իր կենդանության ժամանակ հետաքրքիր բան էր ասում։ Ասում էր, եթե մեկը ուզում է, Մաթեոսի ավետարանում շատ հստակ սիրում գրած է, եթե մեկը ուզում է իմ հետևից գա, թող ուրանա իր անձը, հետո թող խաչը վերցնի, ամեն օր ինձ հետևի։ Ինչ խաչ, ամեն մեկին նկատի ուներ Հիսուսը իր խաչը, ասում ամեն մարդ իր խաչը թող վերցնի, չէ՞։ Հիմա ես ուզում եմ Քրիստոսին հետևեմ։ Ինչի համար եմ ես ուզում Քրիստոսին հետևեմ։ Ոտև ես առաջինը չգիտեմ ում հետևեմ։ Երկրորդ, ոտև Քրիստոսը իմ տերն ա ու իմ Աստվածն ա։ Երրորդ, որովհետև ես ում նվիրվեմ, հուսախաբ եմ ըլնելու, չէ՞, թևաթափ եմ ըլնելու, հուսահատվելու եմ։ Հետո ով որ ինձ նվերներ տա, այդ նվերները մնալու են այս աշխարհում, ես գնալու եմ։ Այսօր մեռելոցա, մենք հիշում ենք գոհար քրոջը, ատել քրոջը, վաղը, ասեն վաղն ա, չէ՞, մեռելոց։ Մենք հիշում ենք, որ այդ մարդիկ ոչ մի բան չտարան, նրանց գործերը գնալու ա իրանց հետևից։ Եվ այս մարդիկ, մենք ուզում ենք, որ Քրիստոսին նվիրվենք, որովհետև գիտենք ամեն մի ջրի համար
Մեր երեխաների հիմնական դաստիարակչական սխալը է սա, որտեղ մենք վարձքը կամ ֆետով որ վարձատրում ենք կամ մուլտֆիլմ նայելու իրավունքով երեխեքին, իրանք դա տեսնում են։ Մենք օրիոր երեխեքին այս գաղափարը, այս միտքը պզիտանք, որ երկնքում կանց դիզելը շատ կարևոր բաներ են։ Տեսեք, հիմա մի հատ ուրիշ տեղ եմ ուզում գնամ։ Պողոսը, երբ որ հարաբերվում էր մարդկանց հետ, մասնավոր մարդկանց, որ ավետարանը, լավ, այդպես պատկերացնում էր, բայց մի քիչ ծորտի մորտի են քայլում, նայեք տեսեք կորնթացիներին ինչ ա գրում։ Ես ասում եմ, երկրորդ գլխի մեջ, երկրորդ տան, ես ասում եմ, որ ձեզ նամակ եմ գրում կամ ձեր հետ խոսում եմ, ձեր մեջ չեմ ուզում ուրիշ բան տեսնել։ Ինչ չի ուզում տեսնի։ Է, ինչ որ իրա մեջ չի ուզում ընդդետենա, ինչ հա։ Մեղավոր մարդ։ Բայց մի բան փնտրում եմ ասմա, որ տեսնեմ։ Հիսուս Քրիստոսը և Քրիստոսը խաչը ելած։ Ինչի համար, որտև երբ որ հենց դու հավատաս Հիսուսին, որ դու նրա հետ խաչվել ես, ինչքան հավատաս, այդքան քո մեջ նրա հարության զորությունը կներգործի։ Ուրեմն, հլը տեսեք, ճիշտ եմ ասում, թե չէ։ Ուրեմն, կապ չունի, ես բոյով եմ, թե կարճախասակ։ Կապ չունի, մազերը սև են, թե շեկ են։ Կապ չունի, չաղ են, թե նիհար են։ Կապ չունի, հիվանդ եմ, թե առողջ են։ Կապ չունի, գրագետ եմ, թե անգրագետ։ Եթե ես անկեղծ ուրեմն վստահեմ Քրիստոսին, հա՞, իմ մեջ կներգործի Քրիստոսի հարության զորությունը, ճիշտ է։ Մի քանի հոգի ասի նայա։ Եթե այո, ուրեմն հաջորդ հարցը ավելի բարդ է։ Բայց ժամանակ ինչի՞ մեր մեջ չի ներգործում այդ զորությունը։ Ուրեմն ստեղ հավաքվել են անհավատները, մնացած Երևանի բնակիչները հավատքով լեցուն են։ Ուրեմն մենք շատ ավելի մեր ուշադրությունը դարձնում ենք մեր բլբլիկին, քանս թե կյանքին։ Տեսեք, ինչ ասում, ասում եմ, եթե մենք ընդունենք Քրիստոսի մահվան կերպարը, հարության զորությունը մեր մեջ իսկույն գործ կդրվի։ Սա նաև սովորելու բանը, խասյաթի բանը, բարեմաստությունն է մարդկային, և որ մենք սովորում ենք բոլորս այդպես ապրել, այդպես քայլել, այդպես վստահել, Աստծո մահվան կերպարանքը մեր վրա հագնել։ Երբ որ Պողոսը ուզում է նկարագրել իր պատկերը, ես մի օր այդպես որոշեցի ինքը իր մասին ինչ ասում, բռնենք գրենք։ Տեսա մի քիչ շատ մեծ աշխատությունը, ուշիշ չպատեց։ Ինքը իր մասին ինչ ասում, որպես հավատացած։ Ես ասում եմ, պարզ խոսքեր ասում, նայեք, ես ասում եմ, Քրիստոսի խաչը ելա, Քրիստոսի հետ բարձրացել եմ Քրիստոսի խաչին։ Էլ ասում եմ, ինձ ձեր քաշեք, ես չկամ։ Եվ ես Քրիստոսի հետ ինչ եմ եղել, խաչն եմ եղել։ Եվ այլ կենդանի եմ, ողջ եմ, ոչ թե ես, ապա Քրիստոսը իմ մեջ։ Ուրեմն սա կատարվում է ամենօրյա հավատքի գործադրման։ Ուշադիր լսում ես, ամենօրյա հավատքի գործադրման։ Հիմա պատկերացրում ենք, սենց մեծ-մեծ բաներ են խոսում, մեկ էլ ստե մարդիկ են շարվում, ասում են, ով որ ասում են, որ ես քրիստոնյա չեմ, $1,000 ընդ է տալիս են, դուս եք գնում։ Ով որ ասում են, ես քրիստոնյա եմ, գյուղը։
երեսներին քաշել են ինչը դրան։ Դեր մարդիկ դրա։ Ես բավական եմ, որ շատ քիչ մարդ կգնայ մի քանի հազար դոլար։ Բայց կարող ա շատ գնա։ Ինչ։ Ոչ մեկը չգնա։ Կարող ա ոչ մեկը չգնա։ Ինչի համար։ Որտեղ էլի շուտ գնա։ Հիմա էսի կարող ա շատ ավելի հեշտ լինի։ Քաթը ամեն օր ներառում է դրան։ Կարող ա մենք այդ ժամանակ հերոսան։ Բայց ամեն օր անձդ ուրանալը շատ դժվար բան է։ Եվ ես խաչի տոնի մեջ հիմնական մեր կոչը, եկեղեցու կոչը սա է, որ մենք մեր անձը ամեն օր ուրանալու համար ապրենք, քայլենք ու ընթանանք։ Լսեք, Պողոսը իրանուսման նկարագրի։ Ես շատ բաներ ա գրում իրա մասին, բայց իրան գաղատացիս երկրորդ գլխի մեջ ասում ա, ես խաչի ելա, այլևս ողջ չեմ, ոչ թե ես, այլ Հիսուս Քրիստոսը իմ ներսում։ Լսեք, ուրեմն ինձ զարմանալի մարդ է եղել, եւ ես մարդը մեզ սովորացնում ա մեր ամենօրյա կյանքի ընթացքը, ձևը, քայլելը, իմ ողորմությունն ու շնորը, որ ամեն ժոպե մենք կարող ենք աստծուց ստանանք։ Հիշում եք, ես վերջերս մի անգամ Աստված սրտիս մեջ դրեց այդ դռների քարոզը։ Դռները Աստված բացում ա, ոչ ոք չի կարող փակել, հիշում եք, մեծ մասը։ Երբ որ ես այդ դռից մտնում եմ, չմտածելով, որ ես Քրիստոսի հետ կապված եմ, ես հաջորդ մտնում եմ։ Եվ ես չգիտեմ այդ դռից մտնելուց ինչ անեմ։ Բայց երբ որ այդ մահվան կերպարանքը իմ վրենա, Քրիստոսի մեջ կենդանի է, ես կարողանում եմ ճիշտ քայլ անել, ճիշտ ընթացքով ապրել, ճիշտ ձևով Աստծուն մոտենալ, ճիշտ ձևով իրեն օրհնել, գովել ու փառավորել։ Շատ հետաքրքիր է, ես ավետարանի ես ընկալումը խաչի վրա։ Եվ ես մի բան էլ ձեզ ասեմ, այն օրերին ասում ա, պտի տեսնեք մարդու որդու նշանը։ Կարծում ես ասում ա, կարող ա ձուկը լինի, մարդուս ձուկ։ Միատ մտածիր, տառերով պտի գրվեն, տառերը Հիսուսի նշանը չին։ Հիսուսը մի քանի բառ երկրի վրա գրեց, այն էլ գիտեք, ավազի վրա էր, ջնջվեց, հա՞։ Հիսուսը գրել ա մեր մեղքերը մեր սրտի մեջ, իրա փառքն ա դրել մեր սրտի մեջ, որը անհնար ա ջնջվել, չէ՞։ Ուրեմն Հիսուսի գալուց առաջ երկնքում խաչ ա եղել մեծ։ Ես մի անգամ պատմել եմ, երևի լավ կհիշեք կամ չէ, ուրեմն ես Իրկուտսկ քաղաքում ես խառը ժամանակ, եւ SSR-ը փլվեց, սովետական միությունը կործանվում էր, ուրեմն խաչ ա երևացել, 3 օր։ Ինչ են արել, գիտես, 3 օր ռմբապոտիշներով գնացել են, որ այդ խաչը խփեն։ Հա, ի՞նչ, ի՞նչ, բայց դանը։ Ուրեմն, բայց այդ խաչը մենակ Իրկուտսկում, չգիտե՞ Երևան Իրկուտսկում, որտեղ դերև, ամբողջ աշխարհը պետք է տեսնի։ Եվ այդ խաչի դեմ կարող ա կռվեն, զորքանեն, ռումբեր պայթացնեն, ասեն սրանք այլ բոլորակայիններ են, ես չգիտեմ իրանք ինչպիան են, բայց մենք պտի նայենք ու ասենք, արի Տեր Հիսուս։ Եվ այսօր մենք նույն դժվար վիճակի մեջ ենք, այսօր մենք նայում ենք աշխարհի մեջ ինչ ա կատարվում, մեր այսօր քահանան շատ լավ ասեց, մեզի օգնություն պետք չի, մեզի պետք ա, որ գործարաններն աշխատեն, մարդիկ աշխատանք ունենան, լավ քարսվեց։ Այսինքն այսօր մենք նայում ենք, մենք ոչ ռոճիկ ունենք շատ, ոչ էլ մարդը ստեից ընդեից մի քանի կոպեկ ստանում ենք, կամ թոշակ ենք ստանում, կամ չգիտեմ ինչ, գները թանգանում են, մեր հույսը գների էժանանալու վրա չենք կարող դնել։ Քանի գնում կյանքը դժվարանում ա, հա՞։
մեր հույսը կյանքը հեշտանալու վրա չենք կարա դնել։ Քանի գնում մենք եք մեծանում, հա՞, ավելի դժվարը, դժվարանում, չէ՞, բա ինչի վրա դնենք մեր հույսը։ Եվ ես բանը եկեղեցուն ստիպում էր, որ ասեր, անկեղծ ասեր, ասեր, արի Տեր Հիսուս։ Եվ անկեղծ քրիստոնյաներին մի բան է պահում, մեր սխալների համար չապաշխարելը, մեր քիչ աղոտք անելը, մեր հարազատներին թժողքի ճանկերի մեջ թողնելը, այս բանն է մեզ մենակ հետ պահում, ճիշտ է մենք անկեղծ սրտով նայում ու ասում ենք, արի Տեր Հիսուս, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորը մեր բոլորի հետ լինի, ամեն։